պարտվող երկրին խուճապի մեջ պահելը հաղթողի վայրագությունները թաքցնելու միջոց է։ Խուճապի չմատնվես երկիր, միևնույն է վաղ թե ուշ մեր տարածքները վերադարձնելու ենք, մի պայմանով, որ թշնամուն ոչ այսօր և ոչ էլ վաղը ազգ չհամարեք։ Հուսահատությունը մեզ չի փրկի, բաց արեք ձեր միտքն ու հոգին, 420,000 քառակուսի կիլոմետր տարածք կորցնելուց հետո հայը պետք է վերանար երկրի երեսից, բայց նա ապրում է և շահունակելու է ապրել։ Մեր պոտենցիալ ազգային անպատասխանատվության արդյունքում կանգնեցինք հերթական կորստի առաջ։ Բանակը զինելու փոխարեն ինչ արեցին երկրի պատասխանատու այրերը։ Օրու մեջ թշնամու դիպուկահարները մի երիտասարդի դիակ էին ուղարկում, մեզ թափեցնելու համար, բայց ով էր մտածում այդ մասին։ Կարծես աշխարի վերջն էր, անձնական հարստություն էին միայն կուտակում։ Մենք պարտադրված ենք դուրս գալու 44 օրյա ազգակործան աղետի ջլատումներից։ Այո, անսպասելի էր այն ամենը, ինչ կատարվեց հայոց ազգի հետ։ Արթնացեք ցավի, կորուստների, դավաճանությունների, մանկամիտ բերանբացությունների, հայրենասիրության կոչերի տակ աթոռներ որոնողների, ազգի ողնաշարը ջարդել փորձողների, 30 արծաթով ծախվածների, լրատվական լաց ու կոծերի, ազգային արժանապատվությունը գետնով տվողների տհաճ մրցավազքից և հուսահատ թմբիրից, որ ազգովի վերականգնենք և համախմբենք մեր ուժերը, նոր դիմադրությունների, զոհվածների, անհետ կորածների, հաշմանդամների մայրերին և նոր սերնդին պարտվողականության, անելանելիության մեջ չթողնելու վճռականությամբ։ Պատերազմ նավեր է, նախապատրաստվել է պետք ամեն օր։ Բանակից գողանալն ու սեփական դղյակներ հյուսելը ազգի այսօրվա պարտությունն է։ Ազգը մի քանի անգամ կարող է գենոցիդի ենթարկվել և մնալ անհաղորդ իր պաշտպանությանը, էլ ինչ լեզվով ասեմ, հայոց ազգ, առաջնորդներդ էլ պիտի ազգային մտածողության հզորներ լինեն, ոչ թե գերտերությունների կամակատարներ։ Արժեք է հայրենիքը, այդ զգացողության տերերն ընկան մարտի դաշտում։ Հաղթանակ տանողի կամքով և հպարտությամբ մտածելով, որ հայրենիքը պաշտպանում են արյունով, իսկ արյան դոնորներն անկազմակերպ և անմիաբան էին։ Ինչևէ, մեր հոգևոր անհուսությունը մեր մահն է, մի վերադարձրեք 1915 թվականի ազգովի մեռնելու հոգեբանությունը։ Թշնամին հենց դրան է գնում իր լրտեսների միջոցով, որոնք վխտում են մեր շուրջ բոլորը։ Սթափվենք, նոր սխալներ չգործենք։ Մեր առջև գերտերությունների հզոր բանակներ են կանգնած իրենց պետությունների ապագա շահերի համար։ Վտանգը որսի է ելել մեր դեմ, մեր շատ կարևոր տարածքի դեմ, այսինչ ենք անում։ Համախմբվելու փոխարեն այսինչ ներքին ատելություն է, ուր է գիտակից հայը, ով է մեր փրկության երաշխավորը։ Ոչ ոք։ Ավերակների վրա ինչպես եք թագավորելու, գահի մուրացկաններ, արթնացեք, խելքի բերեք երկիրը և թե բան կլինի բաժանելու, նոր սերնդին ապրելու ճար արեք, հետո կբաժանեք, աշխարը ոչ մեկին չի մնացել և չի մնալու։ Զենք կռեք, զենք, ուժեղ և թույլ այրեր, միացեք հանուն ազգի փրկության, ով ասեց մենք պարտվել ենք, պատմությունը նման հերոսացում չեր տեսել, մենք նահանջեցինք հաղթելու համար, նահանջ կա, հաղթանակ է։ Մեր անպատրաստ անգլուխ լինելու արդյունքում շատ զավակներ կորցրեցինք և չենք ներում մեզ, չներելով չենք զորեղանա, բաց արեք հարուստների կսակները, ցավակցելու փոխարեն թող զենքեր կռեն, նրանց կալանավորելուց օգուտ չկա, օգտագործեք նրանց ուժերն ու հպարտությունը ազգ բանակը զինելու գործում, միթե դժվար է հասկանալ։ Մենք ռազմականացված պետություն պետք է ստեղծենք։ Նախ Ռուսաստանի հետ պահպանեք բարեկամությունը, ապա փնտրեք նոր և համակիր երկրներ, սա պարտադիր պայման է։ Մենք պետք է արագ և սթափ գործենք։ Քրիստոնյա ռուս խաղաղապահների ներկայությունը Շուշիում մի քանի հարց է լուծում։ Նախ ապահովում են հայերով բնակեցված Ստեփանակերտը։ Երկրորդ, պաշտպանվում են մշակութային արժեքները։ Երրորդ, հայերը կարող են բնակվել իրենց բնակարաններում։ Չորրորդ, հայերից հոգեբանության մեջ հույսը վերակենդանանում է շնորհիվ այնտեղ գտնվող քրիստոնյա ռուսների։
Առաջ Աստված, գալիք թուրքական հարձակումներից խուսափելու համար Հայաստանը պետք է վերածվի ռազմականացված պետության, և ազգի փրկության կոմիտեի գլուխ պետք է կանգնի որևէ անբասիր կենսագրության ռազմական գործիչ։ Պետք չէ ուշացնել, վաղվանից զբաղվեք զենքեր գնելով, կրթեք զինվորների նոր տեխնիկաների իմացությամբ, մենք մեծ քանակությամբ զին տեխնիկա ենք կորցրել։ Թողեք ամեն տիպի պարակտում, ազգովի պիտի լրջագույն պատրաստվածության հասնենք, ով իր տեղում չէ, տեղը պետք է գիտակցորեն զիջի կարող ուժերին։ Հայրենակիցներ, մեծահարուստներ, սկսեք ձեր միլիարդները ներդնել բանակի զինման գործին։ Չասեք, մինչև իշխանությունը չփոխվի, ներդրումներ չեն քանի։ Այդպես շարունակվելու է տարիներ։ Մեկ անձի շքեղ ապրելու համար զոհասեղանին դրվել է երկրի ապահովությունը։ Երկիրը կապիտուլացիայի է ենթարկվել։ Պարապ մի նստեք, ցույց տվեք, որ ձեզ երկիր կարող ենք վստահել։ Դուք մեկ անձի համար չեք անում, հայոց բանակի և ազգի փրկության համար եք անում, մտածեք։ Թուրքը ողջ սահմանի երկայնքով զորք է կուտակել, և ամենադաժանը, զորքի թիկունքում, ինչպես հազար տարի առաջ մոնղոլ թաթարական արշավանքի ժամանակ, հետևից բերել են ընտանիքներ գրավյալ տարածքներում բնակեցնելու համար։ Արթնացեք, հայեր, տեր եղեք ձեզ, լուրջ ռազմական գործիչ դրսից էլ կարելի է հրավիրել։ Խնդրում և հորդորում եմ ձեզ, հանուն այն դյուցազուն տղերքի, որոնք զոհվեցին, մտածելով, որ իրենք հաղթել են, հանուն անհետ կորածների և գերիների, հանուն ողբացյալ մայրերի, վերջ դրեք ազգակործան այս աղետին, սխալները բազում են, սակայն ձեր սթափ վարքով բաց արեք արդարության ճանապարը և ուժ տվեք թևաթափ ժողովրդին, ջուրմի լցրեք թշնամու ջրաղացին, մենք պետք է ապրենք, համբերությամբ ազգը հունի մեջ դրեք։ Գրում է գրող հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։